Վալոդի Արուշանյանն աշխատելով Շիրակի մարզի մարզպետի խորհրդական կազմակերպում էր փոխայցելություններ Կարսի եւ Գյումրիի պաշտոնական այրերի մասնակցությամբ։ Ստեղծվեց Գյումրի Կարս կոորդինացիոն կենտրոնը, որի համանախագահ ընտրվեց Վալոդի Արուշանյանը։ Այցելությունների ժամանակ միտք հղացավ կազմակերպել տուրիստական ուղևորություններ Պատմական Հայաստան, վստահ լինելով, որ տուրիստների անվտանգությունը կապահովեն տեղական իշխանությունները։ Արուշանյանը մասնագիտությամբ լինելով պատմաբան, նրա մոտ ծնվեց գաղափար, որը դարձավ նպատակ։ Սիրելի հայեր, մենք հատեցինք, չեմ ուզում ասել թուրքական սահմանը, որտեղ մենք մտել ենք մեր երկիր, մեր պապերի երկիր, երկիրն այրի։ Բայց ցավոք սրտի, փաստը այնպես է, որ մենք հատում ենք սահմանը և գնում ենք դեպի մեր երազների երկիրը։ Իրականացնել տարիներ շարունակ համայն հայության փայփայած երազանքը, տեսնել հայրենիքը, տեսնել այն սրբավայրերը, որոնց համար այդքան ուղղացել են մեր պապերը, տեսնել այն հրաշք երկիրը, որի մասին շատ երկեր են հյուսել մեր մեծերը։ Այդ գաղափարը դուրս եկավ Հայաստանի սահմաններից և լսելի դարձավ աշխարհասփյուռ մեր հայրենակիցներին։ Տեր և տիկին Արուշանյանները մի քանի տարի շարունակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրենց հեռուստաելույթներով նորից հույս արթնացրեցին Պատմական Հայաստանից և Կիլիկիայից, օտար երկրներում ապաստան գտած հայերի սրտում, որ կտեսնեն իրենց ծնողների, պապերի երազած երկիրը, որի մասին այնքան կարոտով պատմում էին իրենց ավակներին։ Կարոտել են, լացել են, հառաչել են մեր մայրերը, ինչպես հառաչում էր Շիրազի մայրը։ Քիչ է մնում առանձն անցնեմ, գաղտագողի մտնեմ Կարս, գետ մի գիշեր կարոտս առնեմ, թեկուզ կորչեմ անմուրաս, ավերված է լինի թեկուզ, բույնս իսկույն կսարքեմ, ուխտ եմ արել միակ որդուս, Կարսում պիտի պսակեմ։ Մոտ 90 տարի սա երազ էր մնում, այնքան ժամանակ, մինչև անիտուրի տնորեն Վալոդի Արուշանյանը 2000 թվին առաջին աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում Լուսահոգի արքեպիսկոպոս Մեսրոպ Աշճյանի օրհնությամբ պսակվեց իր տիկնոջ Ռիպսիմե Արուշանյանի հետ և ծնվեց պսակադրությունների շարքը։ Թուրքվեր ինձ, որպես սիսակատար հոգևորականը, այսօր առաջին անգամ իրենց փոխելու այս հրաշալի ամուսնության վկայականները, հայ եկեղեցուց և հայ իրականությունից, շնորհավորում եմ։ Եվ իգին ուրեմն մեր շատ սիրելի Վոլոդիա և Ռիպսիմե Արուշանյանները իրենց փոխանցում են այս հիշատակը։ Անիտուրն ունի շատ գեղեցիկ ավանդույթ, իր տարբեր տարիների տուրիստների հետ միասին նշել մի շարք տոներ, որը ավելի է ամրապնդում նրանց միջև ստեղծված բարեկամական կապը։ Այդ սուր փողը այնքան թանկ է, այնքան է ոգևորում մարդկանց, որ նրանք որոշում են և իրենք և իրենց երեխաներին մկրտել այդ սուր փողում։ Բնականաբար կնքահոր պատիվը նորից Արուշանյանին է։ Արուշանյանի և իր տիկնոջ ջանքերի և նվիրատվությունների շնորհիվ Վարագավանքի Սուրբ Նշան եկեղեցին փրկվեց ավերվելու վտանգից, և ի փառս բոլոր ուխտավորների նվիրատվությունների, Քուրդ Մեհմեդը պահում պահպանում է վանքը,
Եվ բոլորովին պատահական չէ, որ Վարագավանքի բանալին սերնդեսերունդ փոխանցվելով վերջապես իր պատվավոր տեղ գտավ անիտոր գրասենյակում։ Երբ մենք առաջին անգամ եկանք Վարագավանք, շատ խղճալի տեսք ուներ, շատ ցավալի, շատ ճնշող, որովհետև այնտեղ խոտի տեզեր էին եւ անասուններ էին։ Դուռ չկար, փակ չկար, եւ մարդիկ օգտագործում էին Վարագավանք որպես խոտի ամբար։ Բավականին մեծ գումար վճարեցինք Քուրդ Մեհմեդին եւ ասեցինք, որ մենք ենք գալու եւ ամեն գալուց ես պիտի վճարեմ։ Բայց դու պարտավորություն պետք է վերցնես, որ Վարագավանքը պահես, պահպանես եւ մաքրես։ Եվ այդպես էլ եղավ, դուռ է դրված, փակ է դրված, որ երեխաները, գյուղի երեխաները չմտնեն, երբ տուրիստներն են գալիս, նոր բացվում է դուռը։ Կտուրը գմբեթը լրիվ փլված էր, լրիվ բաց էր, հիմա քարերն ամրացված են, փայտերով ծածկված է։ Յուրաքանչյուր հայ երազանքն է գոնե մեկ անգամ ոտք դնել Սրբազան լեռում, Արարատի վրա, զգալ նրա կենսատու ուժը եւ հպարտորեն ասել, ով Արարատ ունի սրտում, իր հայ լեզուն չի մոռանա, ում բերանում է հայ լեզուն, Մասիսն ընտուն չի մոռանա, Մասիսն հայոց Աստվածն է վե, Սիսը հայոց Աստվածուհին, հայն անաստված այս դարում էլ իր Աստծուն չի մոռանա։ Անիտուր ընկերությունը չի մոռանում նաև արվեստի, սպորտի, գիտության եւ այլ բնագավառներում առավել աչքի ընկած արժանավորներին, որոնց նվիրում է հայի համար ամենաթանկը՝ շրջագայության ուղեգիր Արևմտյան Հայաստան։ Իսկ մրցանակն է Արևմտյան Հայաստան շրջագայության ուղեգիր, որը նրան կշնորհի Անիտուր կազմակերպության տնօրինուհին։ Ես կարևորում եմ հայոց լեզվի ճիշտ իմացությունը եւ շնորհում եմ մրցանակը մեր հաղթողին, խնդրենք ներդեիկներին թող մրցանակը։ Ներդեիկներ պետք է հնարավորության սահմաններում օգնում է նաև այն կազմակերպություններին, որոնք զբաղվում են առողջական խնդիրներ ունեցող երեխաների հարցերով։ 15 տարեկան է Անիտուր ընկերությունը, որի գործունեության հիմքում ընկած է մեկ կարգախոս՝ ամեն ինչ կազմակերպել բարձր մակարդակով, լավ վերաբերմունք ցուցաբերել տուրիստների նկատմամբ, նրանց հետ դառնալ ընկեր և բարեկամ։ Տարիները գլորվում են, Անիտուրը շարունակում է իր հայրենանում էր գործունեությունը, ապագայում էլ ավելի հետաքրքիր ծրագրեր իրականացնելու համար։ Եսօր իմ ճանկյանը լավորն է, ինչ եմ ասում, եսօր մենք, ես կատարիմ հորս իր ձեր երազանքները, գնացեք դերեմ այնտեղ, որտեղ իմ հերն ացնվել, մեծ ասել 15 տարեկան հասակում Թուրքի ջարդից մազապուրծ ա եղել և եկել Արևելյան Հայաստան, ես կատարեցի իմ հորս իր ձեր երազանքները, ես շատ շնորհակալ եմ նաև մեր Ռիպսիմեից, որ մի տղամարդ դինա, կարելի ասել, կարող ասեք չափազանցու եք, ես ոչ մի շարժ ունեմ Ռիպսիմեից, նա մի սոսեա մեր ազգի համար, որ շատ խելոք ձևով կարողացավ կազմակերպել, մեզ տանել Արևմտյան Հայաստան ման տան բերել և խաղաղ ձևով համախմբված մի բուր, այնպես ինչպես Տիգրան մեծն է ասել, 40 հատ ճուղա բերել, հատ-հատ տվել, ջարդել են, 40-ը կապել իրար հետ, ասել է դե ջարդեք, ոչ մեկ չի կարողացել ջարդել, նա մեզ համախմբեց Ռիպսիմեն, էլի, և մենք սենց պետք է միշտ ազգով համախմբված մնանք, որպեսզի մեր ազգը իր իղձերն ու երազանքները կատարի։ Շնորհակալ եմ ձեզանից, բոլորի ձեր ցավատանեմ, իմ քույրեր ու եղբայրներ։ Թող բարի լինի ճանապարհդ, սիրելի Անիտուր, քանզի բարի է գործդ և շատ կարևոր, թող հարատևի նրա ղեկավարների եռանդն ու նվիրվածությունը,
Շնորհավոր ծննդյանդ 15-ամյա Հոբելյանը։